Պարոն Կիվիրյան, արդեն 3-րդ անգամ են ձեզ կանչում ու 2 անգամ հայտարարել են, որ նախաքննությունն ավարտվել է։ Չեք կարծում, ի՞նչն է պատճառը, որ հիմա ձեզ կանչել են։ Գիտեք ոնց է, բոլոր նրանք, բոլոր լրագրողները, ովքեր լուսաբանում են դատավորական գործեր, երևի չեն հիշի նմանատիպ գործ, հենց որ 2 անգամ փաստորեն վերսկսում են նախաքննությունը։ Այսօր իմ այստեղ ներկայանալու պատճառը մեկն է, որ 3 ինձ ուղարկվել է գրություն հատուկ քնչական ծառայությունից, որտեղ նշվել է, որ իմ գործով մեղադրական եզրակացությամբ հանդերձ գործը ներկայացվել է գլխավոր դատախազին, եւ նա գործը վերադարձել է լրացուցիչ քննության, եւ ինձ հրավիրում են հատուկ քնչական ծառայություն մասնակցելու դատավարական գործողության։ Թե ինչ դատավարական գործողության մասինն է խոսքը, ես իհարկե չեմ կարող ասել, ես հենց որ ներկայանամ ՀԿՑ-ը, ապա կտեղեկանամ այդ մասին, ընդամենը ցանկանում եմ հայտնել իմ կարծիքը, որ սա Իրանից արդեն ներկայացնում է աբսուրդի թատրոն այս գործը։ Ողջ գործը, եթե մենք նայում ենք փուլ առ փուլ, դա այլ ձև որակել, քան աբսուրդի թատրոն, անհնար է։ Թե ինչի հետ է կապված այս անգամ գործի վերսկսումը, ես նորից ասում եմ, ես չեմ կարող ենթադրել, որովհետև չեմ կարող ենթադրել, թե ինչ աբսուրդային մտածելակերպով են շարժում նախաքննական մարմինները։ Հավանական չեք համարում, որ դատախազը գուցե ինչ-որ ձեր օգտին դրական բան նկատած լինի, այսինքն գիտեք ոնց է, հավանական չեմ համարում, որովհետև ակնհայտ է, գիտեք, նմանատիպ գործերով, որ քննիչը ինքնուրույն չի որոշում։ Հայաստանի Հանրապետությունում որևէ քննիչ անգամ շարքային գործերով, ուր մնաց նմանատիպ քաղաքական գործերով, նա ինքնուրույն որոշող անձ չի։ Նա անում է այն ցուցումը, ինչ որ իրեն կասի վերադասը, այդ նույն գլխավոր դատախազը կամ Բաղրամյան 26-ը։ Ակնհայտ է, որ այս գործը քննվել է միմյան գլխավոր դատախազի եւ Բաղրամյան 26-ի ուղակի ցուցումներով։ Այստեղ քրեական գործ ինչպես այդպեսին չկա։ Ցանկացած adekvat երկրում այս գործը ոչ միայն չէր քննվի, այլ կքննվեր այլ ուղղվածությամբ։ Այսինքն կդրվեր ինձ բռնության ենթարկող ոստիկանների քրեական պատասխանատվության հարցը, եւ այս գործը կունենար բացառապես այլ ուղղվածություն։ Իրանք են հասկանում, որ այս գործը գնալու է եվրոպական դատարան։ Հենց առաջի անգամ նախաքննության վերսկսումը կապված էր, որ նրա հետ որ զգացում են, որ փորձում են ինչ-որ ձևով գործը ավել դժմասել, որտեղ հասկանում են, որ եթե այս ձևով գործը հասնում է եվրոպական դատան, այդ գործը փլվում է։ Եվ Հայաստանի Հանրապետությունը իդեմս իր նախաքննական եւ դատական մարմինները կանգնելու է փաստի առաջ, խայտառակ է լինելու աշխարհով մեկ, ու բոլորը հասկանալու են, որ սա պատվերով գործ է, պատվերով գործ ուղված իմ անձի դեմ։ Հիմա ինչքան էլ իրանք փորձեն դզմզել, այս գործը անհնար է սարքել։ Հասկանում եք, ես նորից եմ ասում, լավագույն իրանք արդյունքը, իրանք որ կարող են ապավել, դա զորբա ձևով գործը մտցնել, դատավորինել, հստակ տարեթվով ասել, այսքան դատի է այս մարդը։ Իհարկե Հայաստանի Հանրապետությունը ամեն ինչ արել է, բազմաթիվ նմանատիպ գործեր պատվերով հասցվել են դատարան եւ փոկել են մեղադրական դատավճիռներ։ Ինձ ներկայացվել է ինչ որ արձանագրություն այսօր, ուրեմն կերս մատնության կապակցությամբ, որին որը ես հրաժարվեցի ծանոթանալ եւ ստորագրել, ինչպես նաեւ իմ փաստաբանը նույնպես հրաժարվեց ծանոթանալ եւ ստորագրել, որովհետեւ ուրեմն շարունակել մասնակցել այդ աբսուրդի թատրոնին արդեն զավեշտալի է դառնում։ Մենք հրաժարվեցինք ընդհանրապես ծանոթանալ, ստորագրել, դրա համար ես չեմ կարող ասել, թե ինչի մասին է, ինչ բովանդակություն այն ունի։ Ես հասկանում եմ, որ նախաքննական մարմինը չգիտի ինչ անել, ամեն ձևով փորձում է իրականացնել պատվերը իմ դեմ, փորձում է այդ պատվերը տեղավորել քրեական օրենսգրքի եւ քրեական դատավարական օրենսգրքի շրջանակներում, սակայն դա փաստորեն չի ստացվում իրենց մոտ, որովհետեւ գործը շատ է, այսպես լրիվ ծայրիծայր սարքված է, սարքված գործերով միշտ ունենում են նմանատիպ աբսուրդային իրավիճակը։ Ինչ ցանոթացակ նախ յուրաքանչյուր մեղադրյալ նախ իրավունքի ցանոթանալու կամ չցանոթանալու, ցսունք տալու կամ չտալու, այսինքն ի դիրքորոշումը ազատորեն արտահայտելու, եւ նա պարտականություն չունի որպեսի ցանոթանա ամեն մի արձանագրության, որը իրեն կներկայացվի։
Այս պարագայում երկրորդ արգիշտի Կիվիրյանը ամենևին վստահություն չունի նախագծնական մարմնի նկատմամբ եւ նրանց կողմից ցանկացած կազմված փաստաթուղթ քրեական դատավարության օրենսգրքի պահանջներից ըստ էության չի փոխվում, նա իրավունք ունի նաեւ այլևս չշարունակել ծանոթանալ մի արձանագրությամբ, որը ի սկզբանե պարզել, որ քրեական դատավարության օրենսգրքի պահանջներից բխել չի կարող։ Գոյտը եթե քրեական դատավարության օրենսգրքի պահանջներից այս նախաքննությունը ընդհանրապես բխեր, ապա արգիշտի Կիվիրյանը պետք է լիներ դժողի կարգավիճակով եւ որպես մեղադրատ պետք է ներգրաված լինեին ոստիկանները։ Ճիշտ ասած, ես դադարել եմ այլևս հասկանալ, թե ինչ է կատարվում։ Եվ յուրաքանչյուր անգամ, երբ որ մենք ստանում ենք, որ հերթական անգամ ինչ-որ ցուցումով նորից վերսկսվել է նախաքննությունը, մի քանի սպասում ենք, որ ինչ-որ մի աբսուրդ պետք է անի, բայց երևի աբսուրդներն էլ վերջ չունեն։ Հիմա արգիշտի Կիվիրյանի գործով աբսուրդները վերջ չունեն, այդպես ասած։ Հուսանք, որ մի պահ կվերջանան այդ աբսուրդները։ Իմ պրակտիկայում չի եղել ընդհանրապես այսպիսի քրեական գործ, այսպիսի վերսկսումներով անընդհատ։ Լինում իհարկե դեպքեր, երբ որ վերսկսվում է նախաքննությունը, բայց դա պետք է հիմնավոր լուրջ պատճառաբանություններ ունենա, այսինքն թե ինչ քննչական գործողություններ պետք է կատարվի։ Երկու դեպքում էլ, երբ որ վերսկսվել է նախաքննությունը, ոչ մի լուրջ հիմնավորում չի ունեցել արդյունքը։